Նախ Ռուսաստան մեկնելու առումով Հայաստանը չգնալու պատճառ ըստ էության չուներ, չգնալու հիմնավոր պատճառ, եթե օրինակ հապկ դեպքում Հայաստանի դիրքորոշումը պայմանավորվում էր կազմակերպության դիրքորոշմամբ, և այստեղ թեպետ կարծիքները կարող են լինել տարբեր, բայց բացատրությունը որոշակի հենք կարող էր ունենալ, ապա այս պարագայում Երևանը թևս չէր կարող չմեկնելը ենթարկել հիմնավոր բացատրության, ինչը քաղաքականության մեջ չափազանց կարևոր հանգամանք է։ Եվ երկրորդ, ես իհարկե ամենևին այն կարծիքին չեմ եղել, որ հայ-ռուսական հարաբերության, այսպես հարաբերությունը լարվածության, բավական մեծ լարվածության փուլում է, անկասկած կան էական խնդիրներ, և այդ խնդիրները բավական խորքային են, և ընդհանրապես բավական խորքից են հասունացել, ես նկատի ունեմ ժամանակահատվածի առումով։ Եվ այս տեսանկյունից դրանք կարծում եմ ամենևին չպետք է ենթադրեն հայ-ռուսական հարաբերության և աշխատանքի խզում, առավել ևս բարձր մակարդակով, որովհետև գործնականում հայ-ռուսական հարաբերության ինստիտուցիոնալ հանգամանքը միշտ եղել է խնդրահարույց, և այդ հարաբերությունը մեծ հաշվով այսպես բռնվել է բարձր մակարդակով փոխհարաբերությունից, այսինքն երկրների ղեկավարների առաջին դեմքերի փոխհարաբերությունից, և այդ առումով ես կարծում եմ այդ աշխատանքային միջավայրը պահպանելը չափազանց կարևոր է։ Բնականաբար առաջին հերթին ուշադրությունը կենտրոնանում է այն հանգամանքին, թե այդ հանդիպումները ինչպիսի ազդեցություն կունենան կամ ինչ նշանակություն կունենան Հայաստան-Ադրբեջան այս գործընթացում։ Ես կարծեմ մեծ սպասելիքներ այսօր, մեծ սպասելիքներ ունենալու հիմքեր այսօր չկան։ Բնականաբար հարցը կլինի առանցքայիններից մեկը քննարկման առումով, բայց ես կարծում եմ ավելի լայն ռեգիոնալ իմաստով քննարկումների համատեքստում։ Ընդհանրապես այսօր մի իրավիճակ է, որ թերևս որևէ այդպիսի հանդիպման պարագայում պարզապես պետք է ակնկալել, որ կլինի արդյունավետ դիվանագիտական աշխատանք դիցուք Հայաստանից։ Եվ հիմա այսպիսի այսօր կլինի այդ աշխատանքը, թե ոչ, բնականաբար շատ դժվար է ասել, բայց ամենայն դեպս այն, որ դրա հնարավորությունը օգտագործվում է, սա իհարկե կարևոր է, և պետք է պարզապես սպասել, որ առնվազն բարձր մակարդակում կլինի այնպիսի փոխըմբռնում, որը Հայաստանին թույլ կտա որոշակի աստիճանով ապահովել սեփական շահերի պաշտպանությունը այն բարդ միջավայրում, որն այսօր կա ռեգիոնում և դրա շուրջ։ Եվ իհարկե ըստիս Երևանից Նիկոլ Փաշինյանի այցը Ռուսաստան անշուշտ չեմ կարող ասել, որ պայմանավորված է միայն այս հանգամանքով, դա իհարկե այդպես չէ, բայց նաև այդ հանգամանքների թվում պետք է նկատել այն, որ արևմտյան հարթակներում մենք տեսնում ենք տեղապտույտ, Ադրբեջանը հրաժարվում է մեկնել, արևմուտքը մեծ հաշվով կամ չի ուզում կամ չի կարողանում Ադրբեջանին բերել բանակցության, և ես այցը Հայաստանի վարչապետի այցը Մոսկվա ինչ որ իմաստով նաև արձագանք և պատասխան է դրան, այսինքն արևմուտքի անարդյունավետությանը իմ գնահատմամբ։ Կրկնեմ, սա չի նշանակում, որ հենց այդ հանգամանքն է գլխավոր դերը խաղացել մեկնելու որոշման հարցում, բայց ես կարծում եմ կա նաև այս հանգամանքը։